Brazilia-ում տոնում են նախագահական դրություններում Lula-ի հաղթանակը, իշխանությանը վերադարձել նախկին նախագահը, որին մեղադրում էին կոռուպցիայի մեջ։ Lula da Silva-ն հաղթել է Բրազիլիայի նախագահական դրություններում։ Lula նշանակում է խաղաղություն։ Lula-ն հույս է ներշնչում, որ կյանքը կլավանա։ Այո, ես հուզվել եմ ուրախությունից, որովհետև Բրազիլիան լավ գիտի ինչ է ֆաշիզմը ու Lula-ի հետ մենք կհաղթենք ամեն ինչին։ Ընտրություններում պարտված Բոլսոնարոյի աջակիցներն էլ գրոհել են Սան Պաուլոյի փողոցներն ու դժգոհում են ընտրությունների արդյունքից, նրանք պնդում են, որ ընտրությունները կեղծվել են։ Մենք չենք ընդունում այս ընտրությունների արդյունքները, սրանք կեղծված են, ընտրություններում հաղթել է գողը, նա գող է և նրա տեղը բանտն է։ Գործող նախագահ Բոլսոնարոն աչքի էր ընկնում սկանդալներով ու աղմուկահարույց որոշումներով։ Իր պոպուլիստական մոտեցումներով նա տապալել էր կորոնավիրուսի դեմ պայքարը։ Բրազիլացիները որոշեցին իշխանության վերադարձնել Lula da Silva-ին։ Ավետիս Հարությունյան, Շամիլ Հրատվական։